ստ մասնավորապես ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի եվրոպական ինտեգրման եւ տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովների մշտական նիստը, որը նվիրված է 20 թվականի պետական բյուջեի կատարողականի նախնական քննարկումներին։ Այսօր մենք կլսենք նախ ֆինանսների նախարարի պաշտոնակատարի զեկույցը, այնուհետև ելույթի հնարավորություն կունենա արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչը, մասնավորապես այստեղ են ֆինանսա-բյուջետային վարչության պետը Արմենուհի Գալստյան և անձնակազմի կառավարման վարչության պետ Նարինե Մաթոսյանը, և վերջում կլսենք նաև էկոնոմիկայի նախարարի տեղակալին Վարո Սիմոնյանի զեկույցը նաև։ Այսքանը, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հրավիրել բյուջեի կատարողական ներկայացնելու համար ֆինանսների նախարարի պաշտոնակատար պարոն Ջանջուղազյանին, համեցեք պարոն Ջանջուղազյան։ Բոլոր զեկուցողներին խնդրեմ բոլոր ուղություններով իրենց մասով ներկայացնեն իրենց ասելիքը և կունենանք նաև հարց-պատասխանի հնարավորություն։ Համեցեք պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, հարգարժան նախագահներ, հարգելի պատգամավորներ, մենք առիթ ունեցել ենք իհարկե անդրադառնալու բյուջեի տրամաբանությանը, բայց այդուհանդերձ հաշվի առնելով, որ յուրաքանչյուր առանձին օրակարգային հարց քննարկելիս որպես կանոն գայթակղությունը մեծ է լինում պատկերացնել, թե այդ օրակարգում ընդգրկված հարցը ըստ էության ամենաառաջնահերթն է և միակ ուղղությունը, կուզենայի հիշեցնել, որ բյուջեն դա եկամուտների, ծախսերի, պակասուրթի և պակասուրթի ֆինանսավորման ամբողջություն է, և մենք օգտագործում ենք մեր ունեցած հնարավորությունները, որոնք ձևավորվում են եկամուտների միջոցով, և պարտք ներգրավելու մեր կարողությունները համադրում ենք դրա հետ, ու դա թույլ է տալիս մեզ իրականացնել ոլորտային քաղաքականություններ, այդ թվում նաև այսօրվա օրակարգում ընդգրկված արտաքին քաղաքականությանը վերաբերող ծախսային ուղղությունները բացառություն չեն կազմում։ Հետևաբար խնդրում եմ հաշվի առնել նաև այս հանգամանքը, և այդ տեսակետից ձեր թույլտվությամբ ես հիմա կփորձեմ ներկայացնել հիմնական ցուցանիշները, որոնք բնութագրել են 2020 թվականի ընթացքում կատարված հատկացումների բյուջեի շրջանակում արտաքին քաղաքականության հետ կապված և դրանց փաստացի ցուցանիշները։ Ըստ այդմ 2020 թվականին սկզբնական ծրագրով արտաքին գործերի նախարարության կողմից ենթակա էր օգտագործման 15.5 միլիարդ դրամ հատկացումների ընդհանուր մեծություն, ընդ որում նախատեսվում էր, որ այս միջոցները կօգտագործվեն 6 ծրագրերի 18 միջոցառումների ֆինանսավորման համար։ Ճշտված ծրագիրը տարվա ընթացքում կառավարության լիազորությունների շրջանակում կազմել է 17.1 միլիարդ դրամ, իսկ փաստացի օգտագործումը 98.5% է կազմել, կամ 16.85 միլիարդ դրամ։ Բոլոր միջոցառումներին բնականաբար ես չեմ անդրադառնա, կուզենայի ուղղակի նշել, որ ինչպես եւ կարելի էր սպասել, ծախսերի մեջ հիմնական կշիռը ունեցել է օտարերկրապետություններում Հայաստանի դիվանագիտական ծառայության մարմինների գործնեության կազմակերպման ծրագրի համար նախատեսված հատկացումների մեծությունը, և ըստ այդմ այստեղ շուրջ 12.1 միլիարդ դրամ ճշտված ծրագրի դիմաց կատարողականը կազմել է 98.7%, կամ օգտագործվել է շուրջ 11.9 միլիարդ դրամ։ Հաջորդը իր մեծությամբ համագործակցություն միջազգային կազմակերպությունների հետ ծրագիրն է եղել 2020 թվականի համար նախատեսված հատկացումների մեջ, և այստեղ շուրջ 2.3 միլիարդ դրամի դիմաց օգտագործումը կազմել է 97.3%, կամ շուրջ 2.28 միլիարդ դրամ։ Կուզենայի ուղղակի այստեղ անդրադառնալ այն հարցին, որ 2020 թվականի բյուջեին, բացի արտաքին գործերի նախարարությունից, անդամակցության համար պատասխանատու են եղել նաև այլ մարմիններ, և ընդհանուր առմամբ անդամակցության նպատակով միջազգային կազմակերպություններին տարեկան ճշտված ծրագիրը կազմել է 3 միլիարդ 396 միլիոն դրամ, որի դիմաց փաստացի օգտագործումը կազմել է 3 միլիարդ 324 միլիոն դրամ։ Այստեղ ունեցել են
միջոցառումներ ինչպես ազգային ժողովը, ազգային ժողովի աշխատակազմը, այնպես էլ կրթության եւ գիտության, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, հանրային հեռուստաընկերության խորհուրդը եւ ֆինանսների նախարարությունը։ Վերադառնալով արտաքին գործերի նախարարության համար նախատեսված միջոցների կատարողականի ներկայացմանը, կուզենայի նշել հաջորդը իր մեծությամբ արտաքին գործերի նախարարության ըստ էության աշխատակազմի պահպանման ծախսերն են, որտեղ ճշտված ծրագրով նախատեսված շուրջ 1.9 միլիարդ դրամի դիմաց օգտագործումը կազմել է 99.1%. Ընդհանուր առմամբ այս միջոցներով հնարավոր է եղել կազմակերպել արտաքին գործերի նախարարությանը վերապահված գործառույթների իրականացումը։ Ես ձեր թույլտվությամբ կուզենայի հարգարժան նախագահներ նաև անդրադառնալ օրակարգի հաջորդ հարցերին եւ բոլոր հարցերի հետ կապված, եթե կծակեն պարզաբանման, կծակի պարզաբանման առաջություն, ապա դրանց ամբողջական կփորձեմ անդրադառնալ։ Եվ ըստ այդմ կուզենայի նշել, որ եվրոինտեգրման հետ կապված բազմից սառից եղել է դրան անդրադառնալ, թեև մենք առանձին ծրագիր եւ առանձին միջոցառումներ կոնկրետ չունենք բյուջեում նախատեսված եւ հետեւաբար բյուջետային ցուցանիշների ներկայացումը տվյալ դեպքում տեղին չի լինի, որովհետեւ դրանք պարզապես առանձին ներկայացված չեն բյուջեում, բայց մենք ունենք բազմաթիվ միջոցառումներ եւ բարեփոխումների հագեցած օրակարգ, որը նպատակ ունի մոտեցնել մեզ մեր արժեքները եվրոպական ընտանիքին, եւ այդ տրամաբանությամբ այդ միջոցառումները նախանշվել են բյուջեներում, բյուջեյում ներողություն տարբեր պետական մարմինների կողմից իրականացման ենթակա ծրագրերի շրջանակում, պարզապես դրանք ներկայացվում են արդեն տվյալ պետական մարմնի կողմից իրականացման ենթակա միջոցառումների քննարկման ձևաչափով, եւ ենթադրվում է, որ այդ ընթացքում նաեւ պարզաբանվում են դրանց հետ կապված հարցերը։ Իսկ վերադառնալով բյուջեին, կուզենայի նշել, որ մենք, չնայած ինչպես արդեն ասացի, առանձնացված ծախսային միջոցառումներ չունենք, բայց ունենք եվրոպական ծագում ունեցող ծրագրեր, որոնք արտացոլվում են ինչպես բյուջեի եկամտային մասում, դրամաշնորների տեսքով, որպես նպատակային ծրագրերի աջակցության դրամաշնորներ, այնպես էլ դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուրներում որպես վարկերի տրամադրման եւ դրանց հաշվին նպատակային ծրագրերի ֆինանսավորման աղբյուրներ։ Բացի այդ, 2020 թվականը այս մասով նույնպես հաշվի առնելով, որ դրանք ոլորտային ծրագրեր են եւ յուրաքանչյուր առանձին դեպքում միջոցառումը ինքը ինքնուրույն չի, այլ վերջնարդյունքին ծառայելու նպատակ ունի, այստեղ ներկայացնելը թերևս շատ բան չի ավելացնի քննարկմանը, կուզենայի ուղղակի անդրադառնալ ոչ նպատակային դրամաշնորների մասին, ըստ այդմ 2020 թվականին մենք ունեցել ենք հետևյալ իրավիճակը, երբ համավարակով պայմանավորված մեզ հաջողվել է բանակցությունների արդյունքում Եվրամիության հետ հասնել նրան, որ մինչ այդ հետաձգված որոշակի նախապայմաններով պայմանավորված դրամաշնորային ծրագրերի շրջանակում միջոցներ են հատկացվել արդեն 2020 թվականի տարեվերջին, եւ ամբողջական գումարը Եվրամիությունից որպես դրամաշնոր բյուջետային աջակցության կազմել է շուրջ 68.7 միլիոն եվրո, որը արտացոլված է բյուջեի կատարման հաշվետվության մեջ։ Ներկայացված են այն դրամաշնորային ծրագրերը, որոնց շրջանակում մենք ստացել ենք այդ միջոցները, եթե անհրաժեշտություն լինի անդրադառնալ նաև դրանց բովանդակություններին, կփորձեմ մանրամասնել, ուղղակի կուզենայի նշել, որ խոսքը տվյալ դեպքում վերաբերում է այն համաձայնագրերին, որոնք մենք ունենում ենք Եվրամիության հետ, եւ դրանց հիմքում ընկած է հետեւյալ տրամաբանությունը. Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնում աջակցել Հայաստանում իրականացվող բարեփոխումների առանձին ծրագրերի, եւ ըստ գնահատականների, ելնելով այն տրամաբանությունից, որ այդ բարեփոխումները կարճաժամկետ հատվածում կարող են բյուջետային խնդիրներ առաջացնել, համաձայնություն է տալիս Եվրամիությունը տրամադրել դրամաշնորներ։ Խոսքը վերաբերում է այդ տրամաբանության վրա կառուցված եւ դրա շրջանակում ստացված դրամաշնորներին։ Եվ անցնելով հաջորդ հարցին, կուզենայի նշել, որ Եվրասիական տեսական միության
հետ կապված, նույնպես մենք առանձնացված ծրագիր եւ միջոցառումներ ունենք, այդ հարցին կրկին առիթ եղել է անդրադառնալ նաեւ այս հարթակում, թե արդյոք ինչպես է նպատակարմար ունենալ առանձին ոլորտներում վարվող քաղաքականությունների համատեքստ ու միջոցառումներ, որոնք մեզ կմոտեցնեն ԵԱՏՄ պայմանագրի համատեքստում ձեռք բերված պայմանավորվածություններով թիրախներին, թե կոնկրետ առանձնացնել որպես միջոցառումներ հենց այս ուղղությամբ եւ առայժմ գործող բյուջեով դրանք ոլորտային քաղաքականություններում նախատեսված միջոցառումներ են։ Այստեղ կուզենայի նշել, որ հիմնական առանձնահատկությունը, որը բյուջեի հետ առնչվում է, կապված է մաքսատուրքի բաշխման հետ։ Այս դեպքում պետք է հաշվի առնել, որ այն տրամաբանությամբ, ինչ որ համաձայնագիրը նախատեսում է, մենք ունեցել ենք 1.22% կշիռ այդ ամբողջական բաշխման մեջ, եւ դա մեր համար հնարություն է ընձեռել մոտավորապես անցյալ տարվա բավականին լարված տնտեսական իրավիճակում ամբողջ աշխարհի, այդ թվում նաև մեր գործընկեր երկրների եւ ԵԱՏՄ անդամ երկրների, ինչպես նաև մեր երկրի համար բավականին լարված տնտեսական զարգացումների իրավիճակում ունենալ մոտավորապես 11 միլիարդ դրամով ավելի մաքսատուրքի գծով մուտքեր, քան այլ հավասար պայմաններում կունենայինք։ Դերևս այստեղ ես ձեր թույլտվությամբ կուզենայի կանգ առնել, եւ եթե հարցեր կլինեն ներկայացվածի կամ ընդհանրապես օրակարգում ընդգրկված հարցերի հետ կապված, կփորձեմ պարզաբանել։ Շնորհակալ եմ։ Հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Դե եթե հարցեր չկան, շնորհակալություն պարոն Ջանջուղազյան։ Լսենք Տիկին Գալստյանին, համեցեք Տիկին Գալստյան։ Ուղղակի հարց ունեմ, էլի կներեք, ուրեմն դուք ֆինանսական վարչության պետն եք, ԱԳՆ-ի, չէ՞։ Այսինքն ի՞նչ նախնդիրը, մենք որևէ նախարարի տեղակալ չունենք այս պահին։ Ես պատասխանեմ, պարոն։ Հա, զբաղված են։ Արգոս նախարարությունից նամակ են ուղել ազգային ժողովի նախագահին, ազգային ժողովից նախագահին նամակ են ուղել ԱԳՆ-ից եւ կապված զբաղվածության հետ խնդրել են, որ ֆինանսական վարչության պետը գա, ինչն էլ ընդառաջվել այդքան։ Բարև ձեզ, ներկայացնեմ Արտաքին գործերի նախարարության 20 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը, պարոն Ջնջողազյան ամփոփ թվերով ներկայացրեց, ես ավելի մանրամասն ըստ ծրագրերի։ 20 թվականի բյուջեում արտաքին հարաբերությունների գործնեության ծրագրերի իրականացման համար ճշտված բյուջեն, ինչպես ասեցինք, կազմել է 17 միլիարդ 104 միլիոն դրամ։ ԱԳՆ 20 թվականի բյուջեով հատկացված ծրագրերը ֆինանսավորել են ամբողջ ծավալով, 20 թվականի կատարողականը կազմել է 98.5%։ 20 թվականի հաստատված բյուջեի տնտեսումների, մրցույթների արդյունքում կատարված տնտեսումների եւ թերիրացումների գումարը կազմել է 254 միլիոն 726,000 դրամ, որը փոխանցվել է որպես ազատ մնաց պետ բյուջեի ազատ մնացորդ տարեվերջյան գումար։ 18 միջոցառումներով են իրականացվել արտգործնախարարության գործնական ծրագրերը։ Հիմնականում դա կառավարման ապարատի պահպանում, դեսպանությունների եւ ներկայացների պահպանում, միջազգային կազմակերպություններին ՀՀ անդամակցության վճարներ, մուտքի վիզաների եւ պաշտպանված ձեվաթղթերի տպագրական աշխատանքների իրականացում, ԱԳՆ դիվանագիտական դպրոցի պահպանում, Հայաստանում եւ օտարերկրապետություններում արարողակարգային միջոցառումների իրականացում։ Այժմ ըստ ծրագրերի ԱԳՆ դիվանագիտական դպրոցը մասնագետներ է պատրաստում միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտական ոլորտում, վերապատրաստում է պետական, այդ թվում դիվանագիտական ծառայողների, իրականացնում է արտաքին քաղաքականության ոլորտում վերապատրաստման այլ ծրագրեր։ 20 թվականի հաստատված պլանը կազմել է 69.660.000 դրամ, ճշտված պլանը 57.102.000։ Համավարակով պայմանավորված չեն իրականացվել վերապատրաստման մի շարք ծրագրեր, որի արդյունքում կասեցվել է 12.558.000 դրամ, այն վերադարձվել է պահոստային ֆոնդ։ Փաստացի ծախսը կազմել է 57 միլիոն դրամ։ Հաջորդ ծրագիրը դա
կառավարման ապարատի պահպանման ծախսերն են։ Այստեղ հաստատված պլանը կազմել է 1,926 միլիոն դրամ, ճշտվածը 1,642 միլիոն։ Հաստատված պլանի և ճշտված պլանի տարբերությունը 283 միլիոն դրամ, համավարակի պատճառով և տարեվերջյան թերացումների արդյունքում կասեցվել է 268 միլիոն դրամ, որը նույնպես գնացել է պետ բյուջե։ Ինչպես ասեցի, մուտքի վիզաների և պաշտպանված ձևաթղթերի տպագրությունը իրականացնում արտգործ նախարարությունը, դրա համար բյուջեով հատկացված գումարները ծախսվել են մուտքի վիզայի պիտակների տպագրության համար մոտ 200 000 հատ, 40 000 վերադարձի վկայական և 52 000 հատ պաշտպանված ձևաթուղթ։ Ֆինանսավորումը կատարվել է ամբողջությամբ, ծախսերը նույնպես կատարվել են ամբողջությամբ։ Համագործակցություն միջազգային կազմակերպություններին, միջոցառման նպատակն է միջազգային կազմակերպությունների աշխատանքներին ՀՀ մասնակցությունը երկրում նրանց կողմից տարբեր ծրագրերի ապահովումը։ Հայաստանը անդամավճար է փոխանցում 101 միջազգային կազմակերպությունների ծրագրերի և կոնվենցիաների, փոխանցումները կատարվում են հաստատված ժամանակացույցով ըստ երամսյակների։ Հատկացվել էր 2,432 միլիոն դրամ, 100 000-ը կասեցվել է, դրամարկղային ծախսը կազմել է 2,269 միլիոն դրամ։ Հաջորդ ծրագիրը, որը ինչպես ասեցինք ամենաշատ գումարային ծրագիրն է, դա օտարերկրապետություններում հավատարմագրված դիվանագիտական ծառայության մարմինների գործունեության իրականացումն է։ Հայաստանի Հանրապետությունը դիվանագիտական հարաբերություններ է հաստատել աշխարհի 176 երկրների հետ։ Արտերկրում Հայաստանը ունի 43 ռեզիդենտ դեսպան, ովքեր հավատարմագրված են ընդհանուր առմամբ 73 երկրում։ Մշտական ներկայացուցիչներ են 11 միջազգային կազմակերպություններում, արտերկրում գործում է 10 գլխավոր հյուպատոս և 2 հյուպատոսական գրասենյակ։ Հատկացված գումարը կազմել էր 10,798 միլիոն դրամ, նորից էլի կապված համավարակի հետ մի շարք արարողական միջոցառումներ, ներկայացական ծախսեր, գործողման ծախսերի կրճատան հետևանք արդյունքում կասեցվել է 126 միլիոն դրամ։ Ռազմական դրության պայմանավորված գումարներ են հատկացվել լրացուցիչ, որի մի մասը չի ծախսվել, դա 1,903 միլիոն դրամներ և եթե փոխանցվել պետ բյուջե։ Հիմա անդրադառնամ տպետական տուրքի մասով հյուպատոսական հիմնարկների կատարած գործողությունների դիմաց 20 թվականին գանձված պետական տուրքին։ Պետական տուրքի ճշտված ծրագրային ցուցանիշը կազմել է 2,721 միլիոն դրամ, բայց փաստացի գանձումը կազմել է 2,185 միլիոն դրամ, ինչի արդյունքում կատարողականը արձանագրվում է 80%։ Մուտքերի նվազեցման հիմնական պատճառը հանդիսանում է, որ 20 թվականի հենց սկզբից COVID-19 համաճարակի պատճառով աշխարհի գրեթե բոլոր երկրների կողմից կիրառվող սահմանափակումները էապես ազդել են քաղաքացիների կողմից հյուպատոսական տարբեր ծառայությունների համար դիմելու պահանջարկի վրա։ Գուցե այսքանը։ Շնորհակալություն, հարցեր կան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մելքումյանը հարց շարունակեմ, Տիկին Գալստյան, երեք փոխ արտգործ նախարարներից այս պահի դրությամբ արտաքին գործերի նախարարի պարտականությունները ով է կատարում և ինչու չի կատարում, իր հիմնական պարտականությունները չի ներկայացնում բյուջեի կատարողականը այստեղ։ Շնորհակալություն։ Ինչպես պարոն Ռուբինյանն ասեց, զբաղվածության պատճառով մեր փոխ նախարարները չեն կարողացել այսօր ներկա լինել։ Անկեղծ ասած, ես ազգանուն չեմ կարող տալ, չգիտեմ։ Այլ հարցեր։ Հարցեր չկան, շնորհակալություն Տիկին Գալստյան։ Պարոն Վարուսյան, պարոն Սիմոնյան, ներերություն, համեցեք, էկոնոմիկայի նախարարության մասով խնդրում եմ ներկայացրեք կատարողական ձեր հատվածը։
Շնորհակալություն։ Հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Ջանջուղեշյան ներկայացրեց, երկու պարագայում էլ, թե Եվրոպական միության հետ համագործակցության, թե Եվրասիական տնտեսական միության շրջանակներում մենք չունենք որևէ բյուջետային աջակցության ծրագիր, այսինքն այն միջոցառումները, որոնք իրականացվում են, դրանք իրականացվում են յուրաքանչյուր նախարարության, մասնավորապես նաև Էկոնոմիկայի նախարարության մասով մեր պահպանման ծախսերի միջոցառումները, այսինքն այն ինչի համար, որ գումար է հատկացվում տարեկան գործողությունների համար բյուջեի և այդ միջոցառումները, այսինքն քաղաքականությունների մշակման մասով։ Մի փոքր ավելի մանրամասն ներկայացնեմ Եվրոպական միության շրջանակում 2020 թվականին Հայաստանի Հանրապետությանը տրամադրված աջակցությունը, այսինքն այն ֆինանսական աջակցությունը, որը տրամադրվել է, և բյուջետային աջակցությունը, COVID-ով պայմանավորված 2020 թվականի տարեկան գործողությունների ծրագրով ԵՄ-ը բյուջետային աջակցությունը և ընդհանուր ֆինանսական աջակցությունը կազմել է 65 միլիոն Եվրո, որից մասնավորապես աջակցություն արդարության ոլորտի բարեփոխումներին բյուջետային աջակցության ծրագիր է, դա 30 միլիոն Եվրո բյուջետային աջակցության ծրագիր է։ Երկրորդ մեծ կոմպոնենտ ունեցողը դա COVID-19 համավարակի դիմակայման Հայաստանի պայմանագիրը բյուջետային աջակցության ծրագիր, ևս 30 միլիոն Եվրո, որից 24 միլիոն Եվրոն փոխանցվել է ՀՀ պետական բյուջե։ Մյուս 6 միլիոնը, այսինքն այդ ընդհանուր ծրագրի 6 միլիոնը, դա որպես այդպիսին նախապայմանային, այսինքն տրանշային ձևաչափով փոփոխական տրանշ են համարվում, և բաշխվածությունը ունի հետևյալ տեսքը. 24 միլիոնը միանգամից պետական բյուջե է փոխանցվել որպես հիմնական տրանշ, ֆիքսված որպես տրանշ, իսկ մյուս 6 միլիոնը բաժանվում է հետևյալ ձևաչափի 7 նախապայմանների միջոցով, այսինքն առաջինը ֆինանսների նախարարության կառավարության կողմից պատրաստված և հրապարակված ռազմավարական գործողությունների պլան, որն ուղված է նվազեցնելու հարկային քաղաքականության բացը 1.5 միլիոն Եվրո կշիռով։ Երկրորդը ստեղծված և գործող պետական ներդրումների ռազմավարական շրջանակ, ներպետական և արտաքին ֆինանսավորման նախագծերի տվյալների շտեմարան 1.5 միլիոն Եվրո։ Երրորդը ինտենսիվ թերապիայի բաժանմունքի հագեցվածության սարքավորումներով ներառյալ հիվանդի մոնիտորներն ու օդափոխիչները 0.6 միլիոն Եվրո։ Չորրորդը խոցելի խմբի ընտանիքները ստացել են և ֆինանսական աջակցություն կառավարության աջակցության ծրագրերի միջոցով, այսինքն COVID-ի համավարակի պայմանավորված 25 այն աջակցության ծրագրերը, որոնք ունեին թե սոցիալական բնույթ և նաև տնտեսական աջակցության, այդ ծրագրերի շրջանակում իրականացված աշխատանքն է, որը ներառում է 0.6 միլիոն Եվրո։ 6-րդը գյուղատնտեսության ոլորտում գործող տնտեսվարող սուբյեկտները կամ անհատ ձեռներեսները ստացել են աջակցություն կառավարության առկա աջակցության ծրագրերի միջոցով, նախապայման 0.6 միլիոն Եվրո։ Եվ վերջինը աշխատանքի պահպանման սխեմայի ներքո շահառուանձինք ստացել են միանվագ օգնություն յուրաքանչյուրը 5-րդ աշխատողի աշխատավարձի չափով 0.6 միլիոն Եվրո։ Այս նախապայմանների մոնիտորինգ իրականացվելու է համաձայն պայմանագրի աշնանը, և բավարարման պարագայում մենք կունենանք այս բյուջետային մուտքերը արդեն իսկ մյուս տարվա, եթե ամեն ինչ նորմալ լինի, առաջի եռամսյակի ընթացքում։ Եվ մյուս երկու լրացուցիչ ծրագրերը, որ մենք ունենք 2020 թվականի բյուջետը տարեկան… Պարոն Սիմոնյան, մի րոպե, Ժորժ ջան, տեղ կամ եկեք ներս, տեղավորվեք, որպեսզի պատշաճ անցնի մեր քննարկում, որովհետև հիմա հարցեր են հնչելու, խնդրեմ շարունակեք։ Եվ մյուսը դա համապարփակ ընդգրկուն գործընկերության համաձայնագրի 237-րդ հոդվածի կիրառման համար նախատեսված աջակցությունը 3 միլիոն Եվրո, որը նախատեսվում է ստորագրել սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսների ընթացքում այս տարի։ Այս հոդվածը իրենից ներկայացնում է կոնյակ ապրանքային անվանում, այսինքն աշխարհագրական անվանման համար, որ մենք ունենք պարտավորություն իրականացնելու ռեբրենդինգ, դա աջակցության առաջի փուլն է Եվրոպական միության կողմից այդ աշխատանքները սկսելու համար, և 2 միլիոն Եվրո արևելյան գործընկերության նախաձեռնությանը մասնակցության համար, դա չի լինելու բյուջետային աջակցություն, դրանք լինելու են որպես այդպիսին տարբեր նախաձեռնությունները արևելյան գործընկերության շրջանակներում, դա գրանտային ձևաչափով, որը տրվում է Եվրոպական հանձնաժողովի կողմից, մասնավորապես նաև գրասենյակի կողմից, առանցին մրցույթների ձևաչափով երկրի մասնակցությունը ապահովելու համար։ Եվրոպական միության
հետ աշխատանքների շրջանակում, դուք գիտեք, որ համաձայնագիրը համապարփակ գործընկերության մասին ստորագրվել է 2017 թվականին, ուժի մեջ է մտել 2018 թվականի հունիսի 1-ին, 2019 թվականի հունիսի 1-ից գործողությունների պլանն է հաստատվել վարչապետի որոշման համաձայն եւ ընդհանուր համաձայնագիրը, այսինքն մնացած այն դրույթները, որոնք ուժի մեջ չէին մտած եւ պայմանավորված էր նրանով, որ ԵՄ-ը անդամ բոլոր երկրները պետք է վավերացնեին համաձայնագիրը, այդ դրույթները ուժի մեջ մտան սույն թվականի մարտի 1-ից։ Նրանով իսկ պայմանավորված գործողությունների ծրագրի որոշման մեջ փոփոխություն է կատարվել, այսինքն լրացում, ավելացվել է հավելված 2-ը, թվով 158 նոր միջոցառումներ են նախատեսվել եւ որոշումը ուժի մեջ է մտել, այսինքն հունիսի 1-ից։ Այս պահի դրությամբ մենք ունենք վարչապետի որոշում, որը գործում է, ունի 2 հավելված, թվով 310 միջոցառում, որոնք նախատեսված են համապարփակ եւ ընդգրկուն գործընկերության մասին համաձայնագրի իրականացման համար։ Այդ բոլոր միջոցառումները ամբողջովին փակում են այն համագործակցության մասերը, որը նախատեսված է համաձայնագրով այդ բարեփոխումների օրակարգը իրականացնելու համար։ Բացի դրանից համաձայնագիրը ունի նաև առևտրի գլուխ, որը սահմանում է թվով 12 առանցին ենթաբաժիններ, այդ գլուխը համակարգվում է, այսինքն առևտրի գլուխը համակարգվում է Էկոնոմիկայի նախարարության կողմից, կա առանցին գործողությունների ծրագիր եւ այդ գործողությունների ծրագրի համաձայն իրականացվում են աշխատանքները։ Այդ գործողությունների ծրագիրը դա հենց համաձայնագրի նախատեսված այդ գլուխների միջոցառումներն են, որոնք նախատեսում են ոչ թե ընդհանուր համաձայնագրի շրջանակում համագործակցություն կամ համագործակցության խորացում, այլ դրանք այն անհրաժեշտ միջոցառումներն են, որոնք արդեն իսկ համաձայնագիրը մինչև ուժի մեջ մտնելը անհրաժեշտ էին, որ պետք անհրաժեշտ միջոցառումներն էին, որոնք պետք է արդեն ուժի մեջ մտած լինեին։ Այդ գլխի համակարգման ներքո կան համագործակցության ինստիտուտները, այսինքն ընդհանուր համաձայնագրի իրականացման համար բարձրագույն ինստիտուտը Մարմինը համարվում է գործընկերության խորհուրդը, համակարգվում է արտգործնախարարի կողմից, եւ դրան ներքո կա 2 այլ ինստիտուտներ, այսինքն գործընկերության կոմիտե, որը նույնպես փոխ արտգործնախարարի կողմից է համակարգվում, ընդհանուր համակարգումն է, այսինքն գործադիր մարմինը որպես այդպիսին, եւ գործընկերության կոմիտե առևտրի հարցերով, որը համակարգվում է մեր նախարարության կողմից։ Այդ կոմիտեի կողմից նաև կան ենթակոմիտեներ։ Պարոն Մելքումյան, իսկ եվրոինտեգրման եվրասիական իմաստով այո։ Հասկացա։ Եվրասիական տնտեսական միության անդամակցության շրջանակներում ավելի կարճ, շատ կարճ կասեմ, որ 2020 թվականի ընթացքում տնտեսական բարձրագույն խորհրդի կողմից ընդունվել է 27 որոշում եւ 9 կարգադրություն, Եվրասիական միջկառավարական խորհրդի կողմից ընդունվել է 7 որոշում եւ 27 կարգադրություն, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի կողմից ընդունվել է 129 որոշում եւ 29 կարգադրություն, եւ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի կողմից ընդունվել է 188 որոշում, 195 կարգադրություն եւ 35 առաջարկություն։ Ինչի համար եմ նշում այս թվերը, որովհետեւ այս թվերը ենթադրում են որոշումներ, ես որոշումները Եվրասիական տնտեսական միության կողմից կայացվում են կոլեգիալ, այսինքն կոնսենսուսի հիման վրա, եւ Հայաստանի Հանրապետությունը բոլոր որոշումներում արտահայտել է իր իրավունքը, իր ձայնը, եւ որոշումները կայացվել են առնվազն իշխա Հայաստանի Հանրապետությանը։ Բոլոր ուղություններով մի շարք համաձայնագրեր են կնքվել, մի շարք որոշումներ, ուղղակի, ինչպես պարոն Մելքումյան նշեց, մնացածը թողենք հարցերի բարակամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, միչեւ մեր գործընկերները երևի հարցեր կունենան, ես մի քանի հարց ուղղեմ, հետո ոնց որ պարոն Իգիցյանն է, չէ՞։ Չկան հարցեր, լավ։ Պարոն Սիմոնյան, գիտեք, որ մենք բնականաբար կապի մեջ ենք, տարբեր հարցադրումներ միշտ քննարկում ենք, մի քանի հարցեր ունեմ։ Առաջինը, փաստորեն, քանի որ ԵԱՏՄ-ին որոշումները կայացվում են 100% կոնսենսուսով, այսօր մենք, քանի որ արտգործնախարարությունը չկա, հիմա ստիպված ենք քաղաքական որոշակի բնույթ ունեցող հարցեր նաև ձեզ ուղղենք, որովհետև դուք եք կառավարության լիազորված միակ ներկայացուցիչը, եւ ուզում եմ իմ վրդովմունքը հայտնել, որ ինչքան էլ
problem line et vor asmen zbaghvats en zbaghvats chen inch zbaghvatsi masna khoskum en gitenk vor zbaghvatsa vorn asink azgayin zhogom pti hashvetutyun ta mi hat mi art gorz nakharari tegakal chi gtnvum vor ga steg asenk banal sa mek yekrorte yete konsensusova urema mi hat haskanank Azerbaycan'a asinkan yete yentadrum enk te mtker ka vor qaroga havakni yatm mtnelu Այսինքն մենք միշտ ունենք վետոյի իրավունք, որպեսզի կանգնեցնենք եւ այլևայլ հարցեր չեն կարող ուրեմն որոշակի ճնշումներ առաջացնել, որովհետեւ մենք պետք է հասկանանք, ի վերջո Ադրբեջանը տենց ցանկություն ունի եւ այդ ցանկությունը ուրա տանում։ Ես խնդրեմ, էլի եմ ասում, սա միգուցե քաղաքական հարցադրում է, բայց մենք ուրեմն անդրադառնանք սրան։ Հաջորդ հարցը Ես ուրեմն նայում էի մոտ 1 շաբաթ առաջ Լիագումար նիստում էլ ասեցի այսօր եւ տեսա որ երկրի բարձրագույն պաշտոնյան այս պահի դրության բարձրագույն պաշտոնյան ուրեմն ընդունել էր Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Զարիֆին եւ այդ քննարկման ժամանակ գնաց մեծ հաղորդագրություն որ երկու կողմերը եւ նաեւ հայկական կողմը մեծ ակտիվություն են ցուցաբերում մեղրու ազատ տնտեսական գոտու ձևավորման համար։ Եվ ես շատ ապշեցի եւ շատ զարմացա, որ տենց բան լսեցի հայկական կողմից։ Ինչի՞, որովհետեւ դուք շատ լավ գիտեք, որ մեր հանձնաժողովի գործն ա եղել դա, ուղի 2 տարի առաջ մենք մեղրիում կազմակերպել ենք մեղրու համայնքապետարանի շենքում քննարկում այդ մեղրու տնտեսական գոտու հետ կապված, բոլոր նրբությունները, առանձնահատկությունները վեր ենք անել։ Դրանից հետո եկել ենք այստեղ, հրավիրել ենք բոլոր շահագրգիռ կողմերին, փոխվարչապետին, էկոնոմիկայի նախարարին, ԱԱՑ տնօրենի տեղակալին, մաքսային ծառայության ղեկավարությանը եւ եկել ենք ընդհանուր մի եզրակացության, որ այդտեղ 3 հիմնական պրոբլեմ կա։ Պրոբլեմներից մեկը այն է, որ հողերի տրամադրման հետ կապված հարց կա, որտեղ ընդտեղ ընդամենը 1.8 հեկտար տարածք է, այս մեկ պետքա առնվազն 10-12 հեկտար եւ մեղրու համայնքապետը խոշորացված հենց առաջարկ արեց, դա ասեմ 2 տարի առաջ է եղել։ Առաջարկ արեց այս դահլիճում Մխիթար Զաքարյանը, որ 40-ից 50 հեկտար տարածք համայնքը կարող է տրամադրվի, իսկ ինչի են հրավիրել ԱԱՑ տնօրենի տեղակալին, որպեսի մաքսային սահմանը, դրա համար ընդամենը 460 միլիոն դրամ է պետք։ Հետ տանենք, որտեղ այնտեղ պետք է մի հատ այդ ճանապարհն է գալի, այդ միջև սահմանը տարածք ու հետո ճանապարհը։ Մենք հետ տանենք մաքսային սահմանը որոշակի դեպի համայնք, պետական սահմանը պարզա չէ, մաքսային, եւ այդ հարցերը լուծենք, այնտեղ կար խնդիրը Շինարարի հետ կապված, որ Շինարարը ժամանակին Հորիզոն 95-ը կառուցել է այդ մեջ այդ շինությունները ինչ որ կա եւ կառավարությունը փողը չի տվել միջի համա դատական պրոցեսներ է։ Եվ ստեղ հայտարարեցին, թե ձեր գոլեգա մյուս փոխնախարարը, որ այսօր ընդեղ էլի ասացի, որ դատական պրոցես է, սպասենք, տեսնենք։ Եղբայր, ի՞նչ դատական, դատականը գնա այն կողքի հողերի համար։ Հիմա այն 40-50 հեկտարը պատրաստա որ տանք։ Հիմա ես ուզում հասկանամ, այդ որ մենք Իրանի արտգործ նախարարի հետ մեծ ակտիվությամբ ասենք, որ մենք շատ շահագրգռված ենք, որ մեղրու ազատ տնտեսական գոտին կայանա։ Մատը մատին չի խփվել այս 3 տարիների ընթացքում, ես միշտ այս հարցը քննարկել եմ։ Այսինքն ոնց հասկա, ինչու՞ նա կայանում, որ մենք շահագրգռված ենք, հա։ Երբ որ ես ասել եմ, որ ԵԱՏՄ-ը քվոտայով միակ ազատ գոտին է, որ քաղաքական նշանակություն ունի, դրա տնտեսական նշանակությունը մի կողմ դնենք հələ, չնայած ունի քաղաքական նշանակություն ունի դա, կապված Իրան-Հայաստան եւ այդ զոնայով մենք տեսանք շահերի բախման խնդիրների, ուրեմն իրական հարցերի հետ։ Այսինքն ի՞նչն է, ասենք ես էլ եմ հասկանում, դուք նախարարի տեղակալ եք, բայց այս հարցերի պատասխանը ով պետք է տա, որ մենք ի՞նչ ենք ասում։ Մի բան ենք ասում, դու գիտեք իրանք չգիտենք մենք ստեղ ի՞նչ ենք խոսում։ Շատ լավ ամեն ինչ գիտեն։ Այսինքն ի՞նչ է դա նշանակում, որ մենք մեծ ակտիվությամբ ուզում ենք այդ գոտին կայանա։ Այսինքն երբ կայանա, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, ես կպատասխանեմ ձեր բոլոր հնչեցված հարցերին բացառությամբ առաջի, որը ինձ չէր վերաբերվում։ Ադրբեջանի ցանկությունը, դա Ադրբեջանի ցանկությունն է, եթե ցանկանա ուզենա անդամակցել Եվրասիական տնտեսական միության, կա հետևյալ ընթացակարգ, որը ֆիքսված է պայմանագրում։ Նախ առաջի հերթին պետք է դառնա դիտորդ անդամ երկիր, եւ դրանից հետո, դիտորդից հետո, որոշակի ժամանակահատված հետո, լինելու է այո կոնսենսուս արդեն անդամակցության գործընթաց սկսելու համար, բայց ուզում եմ ներկայացնել, որ նաեւ համաձայն նույն համաձայնագրի
102-րդ հոդվածը, եթե չեմ սխալվում, դիտորդ նույնպես դառնալու համար անհրաժեշտ է, ֆիքսված է հստակ նախապայման, որ որևէ խնդիր անդամ երկրի հետ պետք է չունենա։ Այսինքն, մենք այստեղ ունենք գրեթե կարելի ասել իրենց հետ երկար ճանապարհ անցնելու ինչ-որ մի գործընթաց, որովհետև եթե կա խնդիր, եթե կա չլուծված հարց, առնվազն դիտորդ անդամ երկիր չի կարա դառնա։ Եվ դրանով իսկ արդեն իսկ փառատվում են այն մտքերը, որ մենք կորցնում ենք որևէ բան, եթե վերջիններս ուզենան դառնան։ Այո, եթե կարծում եմ, որ ուզենան դառնան, միգուցե նոր հնարավորություններ բանակցային կամ որևէ բաներ կբացվի։ Սա ֆիքսված է պայմանագրում, նույն պայմանագրի կողմ մենք ենք հանդիսանում։ Ինչ վերաբերվում է մյուս հարցին, մեղրի ազատ տնտեսական գոտու, դուք նշեցիք այն քննարկումները, որոնք տեղի ունենացել, նաև ձեր կողմից իրականացված աշխատանք հանձնաժողովի, ժողովի, բայց եթե չեմ սխալվում, դրանք 2019 թվականին էին, պարոն Մելքումյան, այո, եւ դրանից հետո իրոք անցել է 2 տարի ժամանակ եւ ունեցել ենք մենք պատերազմ եւ կա նոր զարգացումներ, իրոք ես մանրամասն հիմա կներկայացնեմ ձեզ այն զարգացումները, այն բոլոր խնդիրները, որ դուք արձանագրեցիք, 3 խնդիր, այո, դրանք առկա են, կան, բայց կան նաև լուծումներ։ Որպես նախարարի տեղակալ նաև նշեմ, որ ես հանդիսանում եմ նաև մեղրի ազատատեսական, էլի, բայց այդ խնդիրներն էլ էլի ներկայացրեք, եթե պարոն Մելքումյանը սենց շատ էմոցիոնալ ձևով բարձրացնում է, թե այնտեղ հող չկա, մի հատ հասկանանք, այդ հողերը ով է տարել, ով է նախորդ սեփականը շնորել, որ այդ ազատ գոտին առանց հողը մնացել, նա չստացվի էլի, հա, չէ, նա բոլորը մենք քննարկել ենք, դե բայց էլ ասեք, պարոն Մելքումյան, նա չստացի, որ ամեն ինչ կա, միրոպե, թողեք ավարտի, տեսեք, որը մեկը այդ բոլորը հրապարակային քննարկվել է։ Եթե կա դատական process, գործը դրանից պետք է չտուժի։ Նշանակում է, ես ասեցի, համայնքապետը ասում է, 10 անգամ մեծ հողեր, ես տալիս եմ եւ պատրաստ եմ համայնքը տրամադրի։ Հիմա ինչի՞ չեն կարձագանքում, այդ դա է խնդիրը, այսինքն ի՞նչն է խնդիրը, որ այն դատականը թող գնա։ Ժողովրդավարական երկիր է, դատարանները անկախ են, թող գնա դատարանը, երբ կորոշի, կորոշի, սպասում ենք նրան։ Իսկ այ մյուսը, ահա, եթե թույլ տաք պատասխանեմ, պարոն Եղոյան, նաև այն ինչ որ դուք նշեցիք, ես կներկայացնեմ։ Ես որպես նաև նախարարի տեղակալ, էկոնոմիկայի նախարարի տեղակալ հանդիսանում եմ մեղրի ազատ տնտեսական գոտու խորհրդի ղեկավար, եւ իմ կողմից եւ մեր խորհրդի կողմից նախաձեռնված աշխատանքների արդյունքում ունենք մի շարք զարգացումներ։ Խնդիրները եղել են հետեւյալը, այսինքն մեղրի ազատ տնտեսական գոտին այս պահին իր սահմաններով 1.7 հեկտար է, եւ հարակից տարածքները կա երկրորդ տարածք եւ երրորդ տարածք, որոնք պատկանում են այլ սեփականատերերի, որոնք գտնվում են մի հատվածում, դրանք գումարային ներառյալ մեղրի ազատ տնտեսական գոտին 1.7 հեկտարը կազմում են 11.4 հեկտարի կարգի, որը իդեալական է վերագործարկելու համար, բայց ասեմ ավելին, մենք որոշում ենք կայացրել, որ ոչ թե սпасելու ենք այդ դատական գործերով կամ հողը հետ բերելու կամ գնելու, այլ մենք սկսել ենք արդեն բանակցությունները գործընկերների հետ, մի շարք գործընկերներ, մեծամասնությունը Իրանի Իսլամական Հանրապետությունից, եւ այդ հանդիպան ժամանակ, որ նշվել է, այո, դա շատ ավելի արդիական է դարձել պատերազմից հետո, եւ վերջիններս նույնպես մեծ ցանկություն ունեն, մենք ընդունել ենք թվով 3 դելեգացիա Իրանի Իսլամական Հանրապետությունից, որոնցից ստացել ենք արդեն իսկ առաջարկներ։ Համաձայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության կա ստեղծված հանձնաժողով, բացի խորհրդից, խորհուրդը ստանում է առաջարկները, առաջարկները քննարկվում են, առաջարկները վերջնականացվում են եւ առաջարկները ներկայացվում են հանձնաժողովին։ Հանձնաժողովը կազմում են Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչներ, ֆինանսների նախարարության ներկայացուցիչներ, ԲԵԿ-ից, արդարադատությունից եւ վարչապետի աշխատակազմից։ Այն առաջարկները, որոնք կստանան 60-ից ավել միավոր ըստ կառավարության կողմից հաստատված կարգի, կընդունվի կառավարության որոշում եւ կդառնան ազատ տնտեսական գոտու օպերատոր։ Այսինքն մենք վերագործարկում ենք, սկսում ենք աշխատանքները 1.7 հեկտարից։ 1.7 հեկտարի վրա տեղակայված է ադմինիստրատիվ շենքը, ինչպես պարոն Մելքումյան նշեցիք, կա դատական գործընթաց, վերջնական ակտ ստանալու հետ կապված, բայց դա մեզ չի խոչընդոտում վերագործարկումը, որտեղ մենք ունենք 5000 քառակուսի մետր հարթ տարածք
1.7 հեկտարի մեջ եւ 3000 քառակուսի մետր։ Բանակցային գործընթացի մանրամասները չբացեմ, բայց մեր համար, որ ստացել ենք այն առաջարկները, կան գործընկերներ, որոնք ուզում են հենց իրենց գործունեությունը սկսեն 5000 քառակուսի մետրի վրա։ Հաջորդ զարգացման փուլով կգնա դրան հարակից տարածքների ձեռքբերումը եւ միացումը Մեղրի ազատ տնտեսական գոտու, իսկ ինչ վերաբերվում է համայնքապետի կողմից նշված 40 հեկտար տարածքի, դրանք մտնում են երրորդ փուլի մեջ եւ երրորդ փուլից բացի կան ընդեղ այլ տարածքներ նույնպես եւ ընդհանուր, եթե մենք առաջի երկրորդ եւ երրորդ փուլով վերագործարկենք Մեղրի ազատ տնտեսական գոտի, մենք ընդհանուր առմամբ կունենանք մոտ 80 հեկտար տարին հասնող Մեղրի ազատ տնտեսական գոտի, այդքան տարածքով եւ այդքան տնտեսվարողներ, նայած գործնեության տեսակից, իրավունք կստանան, եթե բավարարեն նախապայմաններին, այնտեղ իրականացնել իրենց գործնեությունը։ Միանշանակ ճիշտ նշեցիք, որ դա սպეციფიկ ազատ տնտեսական գոտի է, որտեւ ԵԱՏՄ շրջանակում հաստատված ազատ տնտեսական գոտի է, եւ ինքը ընտրված է ճիշտ տեղում, դա սահմանակից է երրորդ երկրի հետ, ոչ ԵԱՏՄ անդամ երկրի հետ։ Եվ մոտ ապագայում կարծում եմ մենք կունենանք արդեն առաջի բանակցության ավարտը, որից հետո ըստ գործող ընթացակարգի կլինի։ Ինչ վերաբերվում է այն սահմանագծմանը, որ դուք նշեցիք, դա ոչ թե մաքսային սահմանն է, որովհետև ազատ տնտեսական գոտին ունենալու է իր առանցին մաքսային սահմանը, դա գոտու սահմանն է, եւ գոտու սահմանը, այո, պետք է տեղափոխվի, մոտ 500 միլիոն դրամի աշխատանք է պահանջվում, չներառված նախագծային աշխատանքները, բայց մենք ունենք նաեւ համաձայնություն ազգային անվտանգության ծառայության հետ, որ մենք կվերագործարկենք վերևից ճանապարհի հատվածից մուտքը առաջի էտապում, մինչեւ գոտին այդ 1.7 հեկտարի վրեն մենք ունենանք առաջի աշխատանքները, որից հետո արդեն իսկ մեծացման պարագայում նոր կիրականացնենք ամբողջ այդ ծավալային աշխատանքները։ Կարծում եմ փորձեցի պատասխանել։ Բարի, ես մի փոքր արձագանք եմ, հետո եթե պարոն Գևորգյան հարց չունեք, տեսեք, ես հետևյալ կերպ արձագանք եմ, որն է մեր ասածը, մեր հարցադրումը նա է, որ գործընթացները դանդաղ են գնում, այսինքն ես չեմ ուզում դա քաղաքականացնել Մեղրու ազատ տնտեսական գոտին, բայց ընդհանուր առմամբ գործընթացները մեր երկրում շատ դանդաղ գնացին։ Հիմա կա մասնագիտական մաս, կա այդ պրոյեկտի քաղաքական մաս։ Շատ բարդ է գնահատելը, որովհետև այդ քաղաքական և մասնագիտական մասի շրջանակներում յուրաքանչյուր ոլորտի պատասխանատու իր արգումենտներն է բերում, փաստարկներն է բերում։ Օրինակ պարոն Ջանջուղազյանը կարող է իր փաստարկները բերի, էկոնոմիկայի նախարարը իր, հա, եւ մենք տենց էլ չգտանք ֆորմուլան։ Օրինակ ես այսօր սպասում եի պարոն Սիմոնյան, որ դուք ասեք, օրինակ նախկինում Տիգրան Խաչատրյանը ասում էր, որ ոնց որ թե մի բան կթելենք, որ անվադողերի, որտեվ դա սահմանային առևտուր է լինելու, տեղ հիմնականում դա էր դրվածքը, անվադողերի եւ եւս 1-2 պրոդուկտի հետ կապված բան լինի, բայց հապաղելը կապված էր նրա հետ, որ այդ արտոնությունը, որ այդ ազատ գոտում պիտի լինի, եթե դուրս ես գալի, մտնում ես ԵԱՏՄ տարածք, ոնց որ թե չենք հասկանում, ի վերջո դա արտոնություն է, թե չէ։ Հասկանում եք, մեխը տեղ էր, այսինքն, տեսեք, եկան, ինչ-որ մի բան արտադրեցին տեղ, Իրանից, նաև Հայաստանից, դուրս եկան, մտան նորից ԵԱՏՄ, չէ, ԵԱՏՄ տարածք Հայաստանը, այնտեղ հարկային ռեժիմների հետ կապված, անհասկանալի էր, թե դա արդյունավետ էր լինելու, թե չէ։ Այս սա է մեխը, Բովանդը, ես կխնդրեմ, որ դուք սրա մասին ասեք, այսինքն եթե տեղ մեկը արդադրություն կազմակերպի, ԵԱՏՄ-ից դուրս գա, ի՞նչ է շահում կոնկրետ, ձեր հարցի պատասխանից կբխի, եթե շահելու էր, ուրեմն այսքան ժամանակ չեն կարել, հեշտ է ասել, որ օպերատոր չկար, կառավարիչ չկար, չենք ոչ մեկ չի դիմել, դե ի՞նչ անեմ ես, եթե չենք շահելու, եկեք այս հարցին հստակ թափանցիկ պատասխան տանք, մնա քաղաքական կոմպոնենտը։ Այդ դեպքում Զարիֆի հետ ի՞նչ ենք քննարկում, մենք շատ շահագրգռված ենք, որ այդ գոտին ըլնի, որ ի՞նչ ըլնի, այսինքն մի հատ բացահայտ ենք, էլի, չէ, ես էդ եմ ասում, կա մասնագիտական քննարկումը, վատա որ քննարկում են, ոնց ստացված էդ ասելիս, որ վատա որ որ տեղից շարժվում է, շարժվում է, լավա որ շարժեն, բայց որ ասում են ոչ մի բան չի արվում, ես էդ եմ ասում, մի շաբաթ առաջ են հանդիպել,
Ես շնորհակալություն հարցերի համար կպատասխանեմ միանշանակ եւ առավելությունները կասեմ, նաեւ քաղաքական նշանակությունը նույնպես։ Պարոն Մելքումյան, բազմիցս իրականում քննարկել ենք նաեւ մեր հանձնաժողովում եվրասիական։ Խնդիրը հետեւյալն է եղել, նաեւ մենք եթե չենք ձեր առաջարկն աղել եւ մենք փորձում ենք ներկայացնել անցած տարվա այս տարվա բյուջեյում, որ այդ 500 միլիոնը նաև նախատեսեինք որպես բյուջետային ծախս, բայց մենք ունեցանք COVID, այնուհետև պատերազմ եւ միջոցների սղության պատճառով որևէ ձևաչափով դա չի եղել նախատեսելի, չի ստացվել։ Դրա համար մենք որոշումը կայացրել ենք, որ սկսում ենք առանց նաև դատական այդ գործընթացը ադմինիստրատիվ շենքի հետ կապված, որովհետև ադմինիստրատիվ շենքը երբ որ կավարտվի, որովհետև դատական գործընթացը մոտ 2 տարուց ավել արդեն իսկ գնում է, եւ նաեւ այո, եղել են մոտեցումներ ինչ որ համաձայնության գալու, բայց այն գումարի չափը, որը նախընտրելի է եղել մեր կողմից, միանշանակ չի բավարարել մյուս կողմին եւ այո, այ եւ հնարավոր չի թույլ տալ նմանատիպ սուղ միջոցների պարագայում ադմինիստրատիվ շենքի այն պարագայում, երբ որ բոլոր հիմնավորող ծախսերը, հիմնավորող փաստաթղթերը թույլ են տալիս մեզ գնահատել եւ ճիշտ մոտեցում ձևավորել։ Ինչ վերաբերվում է տարբերությանը, դա ՀԱՏՄ ազատ տնտեսական գոտի է, որպես ցանկում ընդգրկված, թե հասարակ ազատ տնտեսական գոտի, այսինքն որից մենք ունենք նաեւ Հայաստանի Հանրապետությունը այս պահին ունի 4-5-րդը լոգիստիկն է լինելու Գյումրիում, որը դեռ չի գործարկվել։ Տեսեք, հետևյալն է, տարբերությունը կայանում է նրանում, որ այն հանգամանքը, որ դուք նշեցիք, նույնն է բոլոր ազատ տնտեսական գոտիներում, ներմուծումը, այսինքն որևէ մաքսատուրքեր չի վճարվում, որոնք ներմուծվում են գոտի գործնեություն ծավալելու, արտադրություն անելու համար, հարկերից ազատված են եւ այլն, բայց եթե հումքը ներմուծվում է Եվրասիական տնտեսական անդամ միության երկրից և պատրաստվում է որևէ արտադրատեսակ և արտահանվում է այդ արտադրատեսակը ներառյալ Հայաստան և ՀԱՏՄ անդամ երկիր, դա ենթադրում է իրենից, որ պետք է իրականացվի մաքսազերծում, որովհետև դա արտադրված է ազատ տնտեսական գոտու տարածքում, այլ ոչ թե անդամ երկրում, այո, այլ ոչ թե ՀԱՏՄ, այլ ազատ տնտեսական գոտու տարածքում, բայց քանի որ ինքը հանդիսանում է ՀԱՏՄ ազատ տնտեսական գոտի, մաքսազերծում իրականացնելու ժամանակ հանվում է հումքի գումարը եւ դրանից հետո նոր մաքսազերծումը իրականացում։ Դա տալիս է մեծ արտոնություն։ Ինչի համար սահմանի վրա, որտեղ ընդհացակարգն է եւ ճիշտ է, որ սահմանի վրա լինի, որ ավելի գրավիչ լինի, բացի այդ, սահմանի մյուս կողմը մենք ունենք մեծ Իրանի Իսլամական Հանրապետության արաս ազատ տնտեսական գոտի եւ Իրանի Իսլամական Հանրապետությունում կա մոտ 34 հատուկ նշանակության գոտիներ, որոնք ներառում են ազատ տնտեսական գոտի, նաեւ տեխնոպարկեր եւ այլն։ Հիմա մեր գործընկերների հետ, մեր բանակցությունները մի քանի ուղղությամբ են գնում, մի քանի ցանկացողներ կան, որոնք ուզում են այս պահի դրությամբ գործնեություն ծավալեն։ Մեղրի ազատ տնտեսական գոտին չունի որևէ սահմանափակում, ինքը բազմապրոֆիլ ազատ տնտեսական գոտի է լինելու, ներառյալ առևտուր, լոգիստիկա, արտադրություն, գյուղատնտեսություն, վերամշակում եւ այլն։ Կախված այն գործընթացից կամ այն ցանկություն ունեցողից, ով ինչ կուզենա եւ նրանից, թե ինչ ժամանակահատվածով, որովհետեւ վերջիններս պետք է պայմանագիր կնքվի, եթե դրականա ստացում իրենց ներդրումային պրոյեկտը եւ նախագիծը եւ ժամանակահատվածը, գնահատելով օգուտները եւ ամենակարևորը, դա շարժնա այդ ազատ տնտեսական գոտում, որը սահմանակից է եւ ունի իր ուրույն նշանակությունը եւ տեղը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր, հարգելի գործընկերներ, չկան, մեր քննարկումը ավարտվեց, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդիվ։